Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիո լսողներ, եստի համեցեք հաղորդաշարն ենք մենք սկսում, առաջին խոսափողի մոտ MPG ընկերության փոխտնօրեն Գայանե Դաջունցն է, երկրորդ խոսափողի մոտ ես եմ Դավիթ Գումարյանը։ Գայանե, բարև ձեզ։ Ողջույն։ Ինչից ենք այսօր խոսելու։ Այսօր խոսելու ենք փաթեթավորումից, որպես մարքեթինգ գիտար, կարծում եմ հետաքրքիր կլինի մեր ռադիո լսողների համար, բացահայտելու փաթեթավորման գաղտնիքները, որովհետև փաթեթավորումը օգտագործվում է որպես մարքեթինգի կարևորագույն գործիքներից մեկը, քանի որ երբ որ որոշակի product ներկայացվում է հաճախորդին, ինչքան էլ կատարվի շատ ուժեղ գովազդային արշավներ, այդ product-ի PR-ը արվի, ամեն դեպքում փաթեթավորումը դա ապրանքի առաջնային դեմքն է, տեսքն է, այսպես ներկայացուցիչը, որ եթե դա լավ մտածված չէ, ապա ուղղակի տվյալ ապրանքը կարող է ճիշտ չընկալվել եւ չունենալ այն վաճառքները, որը որ առհասարակ սպասելի էր, հա, որ պետք է լինի տվյալ ապրանքից։ Եվ ես կցանկանայի խոսել, թե ինչ է իրենց ընդհանրապես ներկայացնում փաթեթավորումը, դա այսպես ասած նյութական, հա, որոշակի տարա է, նյութից պատրաստված, որը մի շարք ֆունկցիաներով կարող է օգտագործվել, այսինքն երբ որ մենք ապրանքը տեղափոխում ենք ինչ որ վայրից վայր, դա զովորաբար կարտոն է, թղթե, ինչ որ տարաներ են, կամ կան փաթեթավորման տեսակներ, որոնք համարվում են առաջնային, երկրորդային, եթե դիտարկենք օծանելիքը, հա, օծանելիքի տարան դա առաջնային փաթեթավորումն է, արդեն այն տուփը, որի մեջ դրվում է տարան, դա երկրորդ փաթեթավորում է համարվում, եւ արդեն տրանսպորտի համար օգտագործվող տարաները, դրանք մեծ արկղերի տեսքով կարող են լինել եւ այլն։ Եվ ինչ ենք մենք անում, ինչպես ենք մտածում, որպեսի փաթեթավորումը գրավի հաճախորդին, երբ որ օրինակ մարդը մտնում է խանութ եւ առհասարակ չգիտի, հա, ինչ է գնում, այդ դեպքում փաթեթավորումը շատ մեծ կարեւորություն ունի։ Ենթադրենք դուք մտել եք խանութ, ցանկանում եք գնել լվացքի փոշի, կանգնած եք, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մոտավորապես 7 վայրկյան է, հա, տևում այդ փաթեթավորման ուսումնասիրման process-ը, եւ այդ միանգամից այն ամեն ինչը, ինչ որ աչքին պետք է ընտրություն կատարելու համար, 7 վայրկյանը մոտավորապես բավական է, որպեսզի աչքի ընկնի տվյալ ապրանքի փաթեթավորումը, եւ մենք կարող ենք տեսնել բազմաթիվ գույներով, բազմաթիվ տառատեսակներով գրված փաթեթավորում, որի միջոցով դուք կներգրավեք կամ ընդհակառակը կվանեք տվյալ հաճախորդին։ Եվ փաթեթավորումը ի սկզբանե պետք է համապատասխան լինի գնին, հա, եթե դուք ներկայացնում եք բավականին թանկ ապրանք, չի կարող լինի էժանագին փաթեթավորում։ Եթե ունեք միջին գնի արժեքի սեգմենտի համար նախատեսված ապրանք, բնականաբար դուք չեք կարող ձեզ թույլ տալ այնպիսի փաթեթավորում, որը տվյալ ապրանքի ինքնարժեքից ավելի բարձր լինի, եւ փաթեթավորման պատճառով նաեւ ինքնարժեքը տվյալ ապրանքի բարձրանա։ Ամեն դեպքում պետք է շատ ճիշտ մտածված լինի, հա, գունային գամաները, պարզունակությունը, երբեմն այնպիսի ինչ որ այսպես կրեատիվությունը հաղթում է պարզունակությանը, բայց նաև հետագայում պարտվում է վաճառքներին, քանի որ միշտ չէ, հա, որ այսպես շատ-շատ երկար մտածված, շատ բարդ փաթեթավորումով ապրանքները հաջողում են։ Այդ իսկ պատճառով պետք է ընտրել ավելի հանգիստ, ավելի բնականին մոտ, հա, մենք վերջին մի քանի տարվա ընթացքում տրենդային է դարձել ավելի բնական ամեն ինչը, եթե առաջ փաթեթավորման ժամանակ օգտագործում էին այնպիսի ապրանքներ, որոնք հետագայում կարող էին կիրառվել, հա, նույն պլաստիկը, ինչ որ մետաղ է, շատ ապրանք, տարաներ, որոնք երկրորդային օգտագործման համար էին կիրառվում, հիմա արդեն ավելի սպառողները նախընտրությունը տալիս են այն ամենին, ինչ որ էկոլոգիապես ավելի մաքուր է, դա կլինի թղթային տարաներ, թղթի տոպրակներ եւ այլն, որոնք որ չեն վնասում բնությանը։ Այ տեսեք, եւս մի կար միգուցե դա փաթեթավորում չի, բայց ես ուշադրություն եմ դարձրել, որ կարծում եմ առաջինը Coca-Cola-ից է այդ սկսվել, կամ Հայաստանում է այդ Coca-Cola-ից սկսել, որ կարծես թե ինչ-որ իմիջի մի մասնիկ էր դառը այդ կարմիր մեծ մեքենաները, որոնք որ քաղաքով շրջում էին։ Ու երևի թե դա լավագույն գովազդներ ու ինքը սիմվոլներից մեկն էր դառը, ես հիշում եմ հետո գովազդային արշավներից մեկում դա օգտագործվեց ամանորյա, հա, երբ
այդ ավտոմեքենաները մտնում էին ինչ-որ քաղաքներ, գյուղատիպ ավաններ եւ այլն։ Արդյոք դա փաթեթավորման մի մաս է, թե չէ։ Այո, միանշանակ մենք կարող ենք նշել, որ դա տվյալ կազմակերպության փաթեթավորումն է, դա այն սիմվոլիկան է, որը որ տվյալ կազմակերպությունը ցանկանում է հաղորդել, հա, ներկայացնել իր սպառողին։ Առհասարակ Coca-Cola-ի փաթեթավորումը, նույն իր շշերը, այնտեղ էտիկետկաները, որոնք իրենք օգտագործում էին ի սկզբանե, ստանդարտիզացված էին ամբողջ աշխարհի համար, եւ սա էլ շատ կարեւոր հանգամանք է փաթեթավորման տեսանկյունից, որ նույն ապրանքը, եթե ունի լայն բաշխվածություն, մեծ բաշխվածություն ամբողջ աշխարհում կամ մի քանի երկրներում, ցանկալի է, որպեսզի լինի նույն ստանդարտների մեջ, հա, երբ որ փոխվեցին շշի տեսակները, տարաները, նրանք այդ ամենը փոխեցին ամբողջ աշխարհում, եւ թեկուզ ամանորին, հա, երբ որ մենք այդ երաշտությունը միացած բեռնատար մեքենաները տեսնում ենք, այդ տոնի զգացողություն, երբ որ հաղորդում է, իրենք նաեւ օգտագործում են իրենց փաթեթավորման մեջ, դա մի անգամից ամբողջ աշխարհում այդ փաթեթավորումը փոխվում է դեպի տոնականի։ Այսինքն պապիկները հայտնվում են ամբողջ աշխարհում շշերի վրա, նույն սկզբունքը գործում է նաև Starbucks-ի դեպքում, երբ որ իրենք իրենց այդ լոգոտիպը կիրառում են բաժակների վրա եւ թերմոսների վրա եւ մնացած աքսեսուարների սուրճի։ Միանշանակ։ Եվ այդ իսկ պատճառով փաթեթավորումը հենց բրենդինգի որոշակի սիմվոլն է հանդիսանում եւ չի կարող հեռու գտնվել, հա, այն բոլոր բրենդ բուքի, ընդհանրապես բրենդ բուքի գաղափարից չի կարող փաթեթավորումը հեռանալ։ Գայն այստեղ հարմարավետության մասին էլ կարծում եմ իմաստունի խոսել, այսինքն խոսքը ոչ միայն գեղեցկության մասին, այլ հարմար չափերի մեջ, այսինքն արդյոք այս ապրանքը ճիշտ ու ճիշտ քանակներով է վաճառվում, հա, այսպես ասենք, այսինքն դե դու չես կարա, չէ, մի լիտրանոց հյութ առնես, ու իրան փողոցում խմելով գնաս, բայց կարաս, չգիտեմ, չոր Coca-Cola-ի չափեր կան, չէ, 0.30-0.5. Կարծում եմ մնացած բաներում էլ չոր կարևորություն կա դրան, չէ, մնացած ապրանքներում։ Այո, կա փաթեթավորման որոշակի չափանիշներ, նույն այս արդեն նշեցի, կան մի շարք կրեատիվ չափանիշներ, կան հարմարավետ չափանիշներ, որոնք օգտագործվում կիրառվում են տարբեր ընկերությունների կողմից։ Նույն ձեր նշած հյութի տարբերակը, հա, գազավորված թերի Coca-Cola-ի դեպքում մենք տեսնում ենք, որ սպառողին առաջարկվում է վերցնելու, հա, դրսում խմելու տարբերակ, տանը օգտագործելու, այսինքն երբ որ տան համար է գնվում ինչ որ հյութ, մեծամասամբ մեծ ավելի տարողունակ փաթեթավորման մեն գնում, որը որ ֆինանսապես ավելի մատչելի է ստացվում, բայց դրսում օգտագործման համար առաջարկվում է ավելի փոքր փաթեթավորումով, իսկ ինչ վերաբերվում է հարմարավետության, հանա ես հենց հաղորդումից առաջ այսպես վերհիշում եի որոշակի փաթեթավորման տեսակներ եւ շատ հետաքրքիր այսպես մի քանի առանձնացրեցի ինձ համար փաթեթավորում, օրինակ այսպես ընդեղենի, հա, համար նախատեսված փաթեթավորում էր, որի մի մասում օրինակ ընկույզներն էր լցրած, կիսված էր միջից, մյուս մասում ընկույզների այդ կեղևի համար առանձնացված տեղ էր փաթեթավորում, այսինքն մի անգամից ինքը մարդուն գնումը ընկույզ կլինի դա կամ այլ, հա, այդ շարքից ինչ որ ապրանքատեսակ, այսինքն դու մարդուն լրացուցիչ այսպես աշխատանք չես, հա, ստիպում նա կատարի, միանգամից այդ փաթեթավորման մեջ աղբի հարցնել ես միանգամից լուծում, թե որտեղ պետք է այդ աղբը ինքը օգտագործի, կամ պիցայի համար նախատեսված փաթեթավորում էր, երբ որ այնպես էր կտրատված այդ պիցան, որ բռնելու տեղը հենց թղթով փակված էր, եւ մարդկանց համար շատ ցանկացած հաճախորդի համար դա շատ հիգենիկ է ավելի բռնել, քան օրինակ մատով հա պիցան վերցնել։ Տեղական արտադրության մեջ գայան է, դուք ինչ-որ առանձնահատկություններ տեսնում եք, օրինակ ես խանութում շատ հաճախ կաթնամտեր օգտագործող մի ընկերությունից եմ օգտվում, չեմ ուզում անունը ասեմ, տեղական ընկերության, որ գովա չլինի, ինչ որ մի ժամանակահատվածում իրանք փոխեցին, այսինքն պլաստիկե տարայից իրանք անցան թղթի տարայի, որը ահավոր էր իրականում վիզուալ, շատ վատն էր, հետո հետ եկան դրա, այսինքն հետո հետ եկան, ես կարծում եմ, որ ինչ որ շուկայից բացասական ազդակներ են ստացել նոր տարայի հետ կապված, դրա համար վերադարձել են։ Մենք հաճախ տեսնում ենք հայկական կոնյակի, հաճախ չէ, վերջերս հայկական կոնյակի հիմնական արտադրողը փոխել է շշերը, որոնք որինց իրականում շատ դուր են գալի, կարծում եմ այս շշերը ավելի լավն են։ Կարող է արդյոք շշերի փոփոխությունը կտրուկ ազդեցություն ունենալ
վաճարքի վրա, այսինքն արդեն գործող պրոդուկտի վերաբերյալ, որ ապրանքը երկար տարիներ արտադրվում է, շուկային ծանոթ է, ընկերությունը թարմացնում է պատեթավորումը և դա ազդում է այս կամ այն կերպ վաճարքների վրա։ Միանշանակ կարող է, ասեմ ավելին, ձեր նշացակ ատնամթերքի դեպքում մի գուցե և շատ հաճախորդներ գնել են չէ դավաճանելով այսպես իրենց նախընտրելի ապրանքանիշը, հասցնելով տուն տեսել են, որ հարմարավետ չէ, ես էլ եմ բախվել նման խնդրի հետ, չգիտեմ նենք ատնամթերքի մասին ենք խոսում թե ոչ, բայց ամեն դեպքում այդ թղթի տարաները այդքան էլ հարմար չէին։ Այս տեսանկյունից ես օրինակ պլաստիկն էլ ավելի քիչ եմ նախընտրում ապակուն, հա, եթե կա հնարավորություն ապակե տարայով կատնամթեր կամ այլ նմանատիպ մթեր գնելու, ինձ համար այդ փաթեթավորումը շատ կարևոր դեր է տանում, կարծում եմ մի շարք հաճախորդներ եւս կհամաձայնվեն, սպառողներ, իսկ ինչ վերաբերվում է կոնյակի արտադրողի հետ կապված, ես շատ երկակի կարծիքներ եմ այսպես հակասական լսել, նոր շշերի վերաբերյալ, այսպես փոքրիկ քննարկում եթե ծավալենք, կարծում եմ տվյալ կոնյակը այսպես ավելի լեգենդար, հա, բնույթ ունի իր փաթեթավորման հետ կապված և բոլորի կողմից չէ, որ միանշանակ է ընդունվել և ըստ իս միշտ չէ, որ նորամուծությունները այսպես հնարավոր է, որ տեղին դինեն, հա, ամեն դեպքում այստեղ հավանելու և չհավանելու խնդիր չէ, այլ այն բոլոր կարծրատիպերը տվյալ բրենդի հետ, լեգենդի հետ կապված, որը որ կա, միշտ չէ, որ միանշանակ կարող է ընդունվել, բայց ես կարծում եմ դա այլ ժամանակի խնդիր է և երբ որ մարդու աչքը արդեն կսովորի, հա, նոր փաթեթավորման, այդ ժամանակ եւս այս նոր փաթեթավորումը կդառնա սովորական։ Եվ հետաքրքիր փաթեթավորումներից, որ տեսել եմ, բնական հյութերի հետ կապված էր, մենք էլի հա տեսնում ենք անթա թղթի տարաներով բնական հյութերը, այս դեպքում բնականությունը տվյալ արտադրողը ընդգծել էր հենց տվյալ մրգի, այսպես 3D տարբերակով, հա, ինչ որ ինքը շատ նման էր, հենց շատ խանութում, հա, ինքը հենց շատ նման էր տվյալ մրգին, կարծես թե հենց միրգը գնես յութի փոխարեն, եւ կարծում եմ, որ դա էլ բավականին ստացված տարբերակ է։ Գայնա, երևի մի քանի մոտեցում կա ըստ ապրանքների, այսինքն ուրիշ դրամաբանություն է գործում, երբ դու փորձում ես փաթեթավորում մտածել օծանելիքի համար, դա եւ ասենք լվացքի փոշու համար։ Միանշանակ, որովհետեւ գաղափարը, հա, երբ որ դրվում է օրինակ բրենդինգը մշակելու ժամանակ, հա, օծանելիքը ինչ բույր է, ինչ բույրերից է նա բաղկացած, բնականաբար փաթեթավորումը մոտավորապես նույն այսպես հարթության վրա է գտնվելու։ Լվացքի փոշին ավելի ինչ որ թարմություն, թեթևություն, հա, հաղորդող որոշակի ասոցիացիաներ պետք է առաջացնի, այդ իսկ պատճառով միանշանակ տարբեր է կախված արտադրա տեսակից, ինչի մասին ենք խոսում։ Ենթադրենք մենք մսի մասին ենք եթե խոսում, մեր աչքը սովոր է, որ միսը փաթեթավորված չէ, բայց աշխարհում բավականին, այո, ընդունված է, որ միսը փաթեթավորված լինի, եւ երբ որ դիտարկում ենք ինչպիսի փաթեթավորումներ է ակտուալ, նույն թղթի տարաների մեջ ամեն դեպքում այնպես է առանձնացված տարան, որ ներսից նաեւ երևում է միսը գույնը, մարդը կարող է ինքը տեսնել, մեզ մոտ դեռևս դա ընդունված չէ, եթե օրինակ թրշնամսի պարագայում մենք տեսնում ենք այդ փոփոխությունը եւ շատ ընկերություններ հենց գնացին փաթեթավորման, ապա մյուս մսի տեսակների համար մենք դեռևս չունենք։ Եվ հավկիթի վերաբերյալ էլ բավականին հետաքրքիր փաթեթավորում ես նկատեցի, որ կար հենց ծղոտի, այսպես փափուկ ծղոտ, խոտ, չոր, խոտի մեջ դրված փաթեթավորում էր, փաթեթավորված էր հավկիթները, որը որից որ կարելի է խուսափել կոտրվելուց եւ այլն, եւ շատ հետաքրքիր բնականին մոտ էր։ Ձում փաթեթավորման տեսանկյունից ամենահետաքրքիր product-ն է, որովհետեւ խորհրդային ժամանակներում ինքը ուներ ստանդարտացված փաթեթավորման մոտեցում, որը որ հայերեն ասած կոչվում էր յաչեյկա։ Մինչեւ որս ինքը կա, հա, իսկ հիմա ինչ որ փոփոխությունների է ենթարկում, թե չափսերի մեջ, հա, այսինքն, չգիտեմ, 6 հատ, 9 հատ, 12 հատ, իսկ յաչեյկան խորհրդային ստանդարտ դա 12, 30 բաններ, 30 ձուներ, 30 հավկիտներ։ Ես գիտեմ, որ ձեր ընկերությունը նաև զբաղվում է ֆոկուս խմբերի միջոցով
հաշվարկում է փաթեթավորման էֆեկտիվությունը։ Ես մի փոքր գաղտնիք բացեմ, ես մի անգամ ականատես եմ եղել, թե ինչպես է Գայանեն մի սոուս արտադրող ընկերության վերաբերյալ ֆոկուս խումբ անցկացնում պրոդուկտների եւ ընդեղ քննարկում էին գույները, չգիտեմ, չափերը, ծավալները եւ այլն։ Եթե հիշում եք այդ դեպքը, մեզ մի փոքր մանրամասնեք, մենք մոտ 5 րոպե ունենք, մեզ մի փոքր մանրամասնեք, թե ինչպես է դա արվում։ Այո, ֆոկուս խմբերի ժամանակ փաթեթավորումը առհասարակ տեղի ունենում հետևյալ գործընթացի արդյունքում, հա, մի քանի մասնագետներ այսպես հավաքվում են, ուղեղների գրոհի արդյունքում ստանում են մի քանի տարբերակ, ոչ մի տարբերակ, որը եթե դա ավելի մասնագիտորեն է իրականացվում, անպայման դրվում է թեստավորման, թե սովորական սպառողին կամ տվյալ ապրանքատեսակների սպառողների համար որ տարբերակը աչքին ավելի հաճելի կլինի եւ հենց սպառողն է ինքն է ընտրում այն փաթեթավորումը, որը որ հետագայում կցանկանա տեսնել խանութներում, այսպես դրված պոլկաների վրա։ Եվ այդ ժամանակ ինչ ենք առհասարակ անում ֆոկուս խմբերի ժամանակ, եթե կա հնարավորություն այդ ամեն ինչը այսպես հենց իր տարբերակով, հա, տպագրած նյութը կլինի, ցույց ենք տալիս տվյալ ֆոկուս խմբային քննարկման մասնակիցներին եւ իրենք գնահատում են այն բոլոր ասոցիացիաները, այն բոլոր զգացմունքները, որոնք ունեն տվյալ ապրանքային ապրանքի փաթեթավորումը տեսնելուց, շոշափելուց, գալուց եւ դրա արդյունքում չի իրականացվում իհարկե մեկ ֆոկուս խմբային քննարկում, իրականացվում է մի քանի ֆոկուս խմբային քննարկումներ եւ դրա արդյունքում արդեն որոշվում է, հա, եւ միգուցե մի գույնը ավելի շատ վանում է մարդկանց, բայց փորձագետների արդյունքով դա կարծիքով դա ամենահաճելի եւ սպասված ընդունելի տարբերակն էր, սակայն ստացվում է այնպես, որ սպառողները դեմ են արտահայտվում տվյալ փաթեթավորմանը եւ նախընտրությունը տալիս են այն մեկին, որը օրինակ մասնագետները կարծում էին, որ սա միգուցե ավելի լավ կարող է նաև չաշխատել։ Եվ ֆոկուս խմբերի արդյունքում կատարվում է հաշվետվություն, թե որ տարբերակն է ավելի ընդունելի, և տրվում է արդեն պատվիրատուին, պատվիրատուն վերջնական որոշում է կայացնում, որը ընդունել։ Այսինքն պատվիրատուն ֆոկուս խմբի արդյունքում, հա, ինչ-որ խորհուրդներ է տրվում, այո, որը ընտրել, որը եւ ինքը փոխանցում է դիզայներին կամ վերջնական որոշում կայացնողին փաթեթավորման մասով։ Այո, եւ առհասարակ ֆոկուս խմբերից եթե կտրվենք, փաթեթավորման կարևոր մաս է կազմում նաեւ այն բոլոր ինֆորմացիան, որը պետք է հաղորդել ամբրանքի մասին, որը պետք է զետեղված լինի փաթեթավորման վրա, հա, դա շատ դեպքերում բաղադրությունն է, պիտանելիության ժամկետը շատ ապրանքների դեպքում եւ անպայման լոգոտիպը, հա, անունը եւ այլն, որը որ այն ինչը որ դուք ցանկանում եք, որ հաճախորդի աչքը մի անգամից տեսնի տվյալ խանութում, քանի որ մենք ունենք ապրանքների մեծ այսպես մրցակցություն եւ պետք է ինչ որ կերպ դու կարողանաս կանչել քո սպառողին այն սիմվոլներով, որոնք դու օգտագործում ես առհասարակ քո ապրանքը ներկայացնելուց։ Սիրելի ռադիո լսողներ, մեր եթերաժամանակը ավարտին մոտեցավ, ուշադրություն դարձրեք փաթեթավորմանը եւ իմ խնդրանքը գրեք ավելի մեծ ու ավելի երևացող տեղ, թե երբ է ժամկետը սպառվում, որովհետեւ ես խանութում ամեն անգամ շատ երկար փնտրում եմ, թե երբ է մոտենում ժամկետը։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, հիշեցնեմ, եթե համեցեքնեիք դուք լսում առաջին խոսափողի մոտ Գայանեն Ներդաջունց, MPG ընկերության փոխտնօրեն, երկրորդ խոսափողի մոտ ես էի Դավիթ Գումարյանը։ Ցտեսություն։ Ցտեսություն։